Դմիտրի Մոտրիչը ծնվել էր հեռավոր ու գեղեցիկ մի ծովափնյա քաղաքում, որը հայտնի է իր ռազմածովային ավանդույթներով, և պատահական չէր, որ նրա հայրը, Անատոլի Մոտրիչը, կադրային սպա էր, Սուզանավի հրամանատար։ Դիման նույնպես ընտրել էր զինվորականի մասնագիտությունը։ Его отец отправил в Москву к родственникам, чтобы он у родственников жил. Ну, а этот парень, походу, не тот был, чтобы у родственников отсиживался. Познакомился вот с этой армянской общиной, а потом приехал. Приехал на Горный Карабах чисто добровольно.